Ընտրություններին ընդառաջ հիբրիդային սպառնալիքները դառնալու են ավելի ընդգրկում, բարդ եւ մասշտաբային։ Ըստ զեկույցի հեղինակների դերակատարները լինելու են գործակալական ցանցերը, ազդեցության գործակալները, գործարարության քողարկմամբ քաղաքականությամբ զբաղվող այլ դերակատարները, հոգեվոր մշակութային կառույցները ու դրանց հանրային ճանաչում ունեցող ներկայացուցիչները։ Ծառայության այս դիտարկումը ըստ ամենայնի առնչվում է պետություն եկեղեցու վերնախավ առճակատմանը, հայաստանյա ծառայքելական եկեղեցու առաջնորդի եւ նրա եղբորը Եզրաս arczepiskopos Ներսիսյանին ուղղված պակ գործակալ լինելու մեղադրանքներին, իսկ մյուս տողում ակնարկը գործարար միլիարդատեր Սամվել Կարապետյանի մասին է։ Կանխատեսվում է, որ վերջիններս կարող են ներգրավել նախընտրական ու հետընտրական շրջաններում, ինչպես նաեւ բուն քվեարկության օրը սաբոտաժի գործողություններ կազմակերպելուն։ Նման գործողությունների նպատակը Հայաստանի դիմադրողականության խարխլումն է, ժողովրդավարական կարգի ջլատումը, ազատ արդար ու թափանցիկ ընտրությունների ապա լեգիտիմացումը կամ լեգիտիմության էական ստվերումը, հաջողելու դեպքում նաև արտաքին դերակատարների կողմից Հայաստանի շահերին դեմ գնացող ազդեցության համար ընկալունակ եւ հարմար իշխանության ձևավորումը։ Զեկույցում անդրադարձ է կատարվում նաև աշխարհում տեղի ունեցող գործընթացներին եւ Հայաստանի վրա դրանց ազդեցությանը։ Ռուս-ուկրաինական հակամարտության հանգուցալուծումը 2026-ին քիչ հավանական է, իսկ Իսրայել-Իրան փոխադարձ հարվածների կրկնվելու ռիսկը կպահպանվի, ընդլայնելով Հայաստանի անվտանգության խնդիրների շրջանակը։